Եթերում Ազատություն TV-ն է, զրուցելու են քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բադալյան, շնորհակալություն այս առիթի համար։ Պարոն Բադալյան, խոսենք նախ այսպես Ղարաբաղ-Ադրբեջանական սահմանի տիրող իրավիճակի եւ ընդհանրապես Ղարաբաղյան հարցի հետ բանակցությունների վերաբերյալ, բայց նախ ուզում եմ անդրադառնանք երեք Ադրբեջանի պաշտպանության նախարարը խոսել է Ռուսաստանի կողմից իրենց մատակարարվող զինատեսակներից, ասել է, որ տարիներ առաջ կնքված այդ 5 միլիարդ դոլարի պայմանագրի 90%-ը գրեթե արդեն իրականացված է, եւ նաեւ ասել է, որ հենց այդ զինատեսակների արդյունքում էր, որ անցյալ տարի ապրիլին իրենք, ինչպես ինքն ասում, հաջողություններ ունեցան։ Սա ըստ էության փաստացի իրողության արտահայտում է, թե նաև ադրբեջանական կողմը շատ լավ հասկանում է, որ ռուսական զենքի թեման Հայաստանում այսպես շատ զգայուն թեմա է եւ փորձում են հենց այդ լարի վրա խաղալ։ Եթե խոսենք կոնկրետ Հասանովի հենց հարցազրույցի մասին, այստեղ շատ ուշագրավ էր, որ հարցազրույցը ոչ միայն վերաբերում էր հայ-ադրբեջանական խնդրին, ապրիլի պատերազմի եւ ռուսական զենքին, այլ բավական լայն հարցադրումներ էին ընդհուպայն, որ Ադրբեջանը պատրաստ է արդյոք Սիրիայում խաղաղապահ առաքելություն իրականացնել, Թուրքիա, Վրաստան, Ադրբեջան ֆորմատ եւ այլն, այսպես բավական լայն հարցազրույց էր եւ ինքնին այդ հանգամանքը հետաքրքիր էր, որ ռուսական փաստացի պաշտոնական լրացվամիջոց է, այսպես լայն հարցազրույցի հարթակեր տրամադրել Ադրբեջանի պաշտպանության նախարարին։ Ինչ վերաբերում է ռուսական զենքի մասով ապրիլի պատերազմի վերաբերյալ նրա ասացին, իհարկե այդ հաջողությունը խիստ չակերտավոր հաջողություն կարող ենք համարել, բայց այստեղ շատ առանցքային է, որ իսկապես ռուսական սպառազինության մատակարարումն էր, որ ռազմաքաղաքական իմաստով լցրեց Ադրբեջանի, այսպես ասած, կապիտալը քաղաքական եւ ստեղծեց նրա համար այն լեգիտիմ մթնոլորտը, երբ կարող էր գնալ ընդհուպ ապրիլյան պատերազմի կամ եթե նույնիսկ պատերազմ չասենք, լայնամասշտաբ ռազմական այդ ագրեսիային, այստեղ իհարկե Ռուսաստանի ռազմական մատակարարումները շատ մեծ դեր կատարեցին, ոչ միայն ռազմատեխնիկական իմաստով, այլ գուցե նաև առաջին հերթին քաղաքական իմաստով, որովհետև Հայաստանի դաշնակիցը թիվ 1 մատակարարներ Հայաստանին պատերազմով սպառնացող պետության, եւ սա իհարկե հսկայական է իր քաղաքական մասին, 5 միլիարդ դոլարից եթե 90%-ը իրականացվել է, դա արդեն 4.5 միլիարդ տվյալներով, եթե չեմ սխալվում, Ստոկհոլմի խաղաղության եւ պատերազմի ինստիտուտի տվյալներով մոտ 80%-ը Ադրբեջանի սպառազինության վերջին տարիներին մատակարարում է Ռուսաստանը։ Այսինքն հենց դա հասկանալով նաեւ շահարկում է այս թեման, որ տեսեք, այսինքն փորձի արվում է այստեղ նաեւ ինչ որ զարգացումներ ցավալեն։ Իհարկե Ադրբեջանը գուցե նաև շահարկում է սա քարոշչական նպատակով, ինչպես ասում են, որպեսզի հայ-ռուսական հարաբերությունը վատացնի, հա։ Բայց թողնենք մի կողմ Ադրբեջանի շահարկումը, եթե մենք գիտենք, որ Ռուսաստանը թիվ 1 մատակարարն է Հայաստանին պատերազմով սպառնացող պետության, ի՞նչ կապ ունի այստեղ Ադրբեջանի նախարարը խոսում այդ մասին, թե չի խոսում։ Իսկ միևնույնն է, հայ-հասարակությունը գիտի։ Մենք գիտենք, որ վաճառվում է այդ զենքը եւ մեր դաշնակից համարվող պետությունը վաճառում է եւ բացարձակապես որևէ բացատրություն չկա, այսինքն արհամարական նույնիսկ ասում են, դե դա բիզնես է, այդ բիզնեսը արժենում է հայ զինվորների կյանք, արժենում է հայ խաղաղ բնակիչների կյանք, այդ բիզնեսը լրացնում է Ադրբեջանի, այսպես ասած, քաղաքական կշիռը, եւ դրա ծանր հետեւանքները մենք տեսել ենք մի քանի տարի շարունակ, այսինքն սկսած 2013-14 թվականից, մենք միայն ապրիլի պատերազմի մասին ենք խոսում, բայց այդ պրոցեսը սկսվել է 2-3 տարի առաջ։ Այստեղ իհարկե շատ մեծ դեր ունի նաեւ Հայաստանի պահվածքը, այսինքն Հայաստանի իշխանությունը 3-4 տարի շարունակ զբաղված էր փաստացի արդարացնելով Ռուսաստանի հետ քաղաքականությունը, թե իշխանությունը, թե ընդհանրապես քաղաքական դասը։ Ընդհանրապես տրամաբանության մեջ ինչպես կարելի է տեղավորել այդ հանգամանքը, այո, բարբերաբար նշվում է հենց հանրապետական կողմից, դե բիզնես է, բիզնես, նաև Ղարաբաղում այդ տեսակը տեղավորել է բիզնես կողմից։ Մի կողմից իբր դժգոհություն են հայտնում, որ այո, մենք Ռուսաստանին ասում ենք, բայց դե բիզնես է, դա նրանց գործն է եւ այլն, մենք էլ ենք զենք ստանում Ռուսաստանից։ Դժվար է պատկերացնել առավել ապակհաղաղական դիրքորոշում այդ կարևորագույն խնդրի վերաբերյալ։ Եվ այստեղ իհարկե հասկանալի է ամեն ինչ, ոչ մեկ չի ուզում Ռուսաստանի համար որևէ դժգոհություն առաջացնել, ոչ մեկ չի ուզում Ռուսաստանի աչքին երևալ, այսպես ասած, սևի մեջ վերցված քաղաքական ուժեր, որում այստեղ խոսքը միայն իշխանության մասին չէ, այլ նաև քաղաքական ընդդիմության։ Մենք տեսանք ոչ իշխանական բևեռի պահվածք այդ 2-3 տարիների ընթացքում, եւ հիմա օրինակ մենք չենք տեսնում, ամենայն դեպս եղավ տեղեկություն, որ հերթական խմբականակն է ստացել Ադրբեջանը։ Մենք չենք տեսնում որևէ որևէ արձագանք Հայաստանի քաղաքական դաշտում։ Լավ, իշխանությունը հասկանալի է, թե ինչ նկատառումներից ելնելով ձայն չի անում, իսկ ինչ նկատառումներից ելնելով է լռում ընդդիմությունը, այսպես ասած։
Parma de în țara Hegan a vas săruțiun ce? De să caia asta nu, e cu un milion dolari în tamene Hamad Zaina Ghidunel, vor și șumeng. Și atât că sunt vor de rai zina de sat. Ce n-a să-l haia asta, asta sumer haset, în case ceana parinen, e cu un milion dolari poharen, pasă în Azerbaijan, hai te arme, vor încă 5 miliard dolari ai paimana ghide, că te-am bucurat ce am pirat ca n-ați rălai. Și când ai razma ca în balansă. Este razma tehnică ca în balansă. Poate ne rețec și așa mana că Hens Naev Ishan Nuțian Nerca Cișner, n-a sumă, vor Rusa Stana Pahume, ai tava sa ruțiune, e tem idem smi zina te sachetalis, mes dran ha caz două zina te sachetalis. Păi, e cu un milion dolari, nu 5 miliard. Rusa Stana mes Pahume, spes carvați nou, ha vici acum, voci making tool talu, sa el anumal bațat ruțiune ca a cacante sanchiunit, e data Alise Ishanutian cam vor avea ca a cacan ușiner ca ați. Razma tehnică cam balansi armov, iar că este porța ghitacan, poate că dați unele navelișat, pentru că ați scartat în hantire mi-a în razma tehnică cam balansă ci. Guțe adrebegeane ca roge unele, la aveli meți ca nacuția în bzenc, aveli ardia ca în sparazinuțiun, e întadren ca în Hayastan nu. Este hantire naipșat care vrei ca a cacan te să închimiste, nici pe să iren pahum Hayastan ca a cacan armov. Ամբողջ հարցն այն է, որ քաղաքական բալանսն էր խախտված մինչև ապրիլի պատերազմ։ Պատերազմից հետո հայկական զինուժի հետ դիմադրության շնորհիվ վերականգնվել է քաղաքական բալանսը։ Իշխանությունը կատարեց մի շարք քայլեր, որոնք նպաստեցին նաև այդ բալանսի հետագա պահպանմանը, եւ մենք դա տեսանք նաև Ռուսաստանի գործողություններով, երբ ի վերջո սկսվեց Հայաստանին մատակարարվել այդ 200 միլիոնի զենքը, որը ուշացնում է ինչ գիտես ինչու, ընդ որում այնքան, որ Հովիկ Աբրամյանը նույնիսկ ապրիլի 7-ին Մեդվեդևին հրապարակավ, ասում էր՝ դեմի ուշացրեք, էլի մատակարարեք այդ զենքը. Այսինքն այստեղ քաղաքական բալանսի խնդիրն է առավել կարևոր, եւ խնդիրները միայն ռազմատեխնիկական բալանսով չեն լուծվում։ Ի վերջո Հայաստանը նաեւ հայտարարել է, որ ասիմետրիկ զսպման մարտավարություն է փորձում կիրառել, իհարկե ֆինանսական առումով դժվար է մրցակցել Ադրբեջանի հետ, նավթ, գազ եւ այլն, այս ամեն ինչը հասկանալի եւ տրամաբանական է, ինչ որ առումով, որ ռազմատեխնիկական առումով ասիմետրիկ սկզբունքով մենք պետք է փորձենք զսպել, այլ է, որ քաղաքական առումով է խախտվում բալանսը եւ նաեւ հենց օրինակ Ռուսաստանի քաղաքականության հանդեպ վերաբերմունքի հետևանքով։ Պարոն Բադրյան, հակասության մասով նաեւ Հասանովն ասել էր, որ իրենք ունեն հայտնի այդ հայկականն արդեն Իսկանդերի դեմ հակազդեցության այսպես զենք, սա ավելի շատ ըստ ձեզ սեփական հանրության համար պոպուլիստական հայտարարություն է։ Իհարկե մենք ռազմական փորձագետներ չենք, բայց մեծ է պոպուլիզմի առկայությունը։ Ես էլի ասեմ, շատ հետաքրքիր է, որ օրինակ ռուսական պաշտոնական լրատվամիջոցն է տալիս Ադրբեջանի նախարարին այդ տեսակ հայտարարություններ անելու հարթակ, որովհետև Իսկանդերին զսպող զենք ունեն թե ոչ, դա իհարկե պարզ է, որ պիտի ասեն, որ ունեն, այսինքն եթե նույնիսկ չունեն, բայց այստեղ առավել ուշագրավ հենց այդ հարթակի տրամադրում է լայն հարցերի քննարկման, սա իհարկե տալիս է բավական մտորումների տեղիք, թե ինչն է պատճառը, որ այդպես լայն հնարավորություններ են տալիս Ադրբեջանի նախարարին խոսելու, որտեղ ի վերջո նաև ասում է, որ այդ Իսկանդերի դեմ իրենք զենք ունեն, դա նաև ռուսական ռազմարդյունաբերության, հա, հասցեին ուղված ինչ-որ բան է։ Այստեղ ակնհայտ է, որ Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև տեղի ունենում որոշակի տենց ակտիվ առևտուր, Ռուսաստանը այդպես մեկ կարկանդակ, մեկ մտրակ է փորձում կիրառել, ինչ որ հայտարարություններ մենք տեսնում ենք Ռուսաստանի հայազգի քաղաքացիների հանդեպ Բաքվի խտրականության վերաբերյալ, ընդհանուր վայրի մոտեցում են որակում Ռուսաստանի արտգործ նախարարությունում, հետո եղավ Ռուսաստանի, Հայաստանի ու Ռուսաստանի սահմանապահ ծառայության հայտարարությունը, որտեղ օգտագործվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչական շրջան բարակապակցությունը եւ Բաքուն դժգոհեց դրանից, բայց հիմա տեսնում ենք նաեւ թե մատակարարումները, թե այսպես Ադրբեջանի նախարարին լայն ինֆորմացիոն հարթակի տրամադրումը մեծ հնարավորություններ ընձեռել խոսել տարբեր թեմաներ։ Ինչն է առևտրի առարկան, այստեղ իհարկե բացի Արցախի հարցից կարող են լինել շատ այլ հարցեր եվրասիական տարածության հետ կապված, նաև Իրանի հետ կապված, բայց ակնհայտ է այդ առևտուրը, եւ եթե կա այդ առևտուրը, ես կարծում եմ Հայաստանի համար այստեղ որևէ լավ բան լինել չի կարող։ Պարոն Բադրյան, Սերժ Սարգսյանի այն հայտնի հայտարարություն 80-ականների զենքով կրվելու վերաբերյալ, հիշում ենք, ինչքան սուր քննադատվեց, երեք նա կրկին անդրադարձել է, փորձելով պարզաբանել, նշելով, որ երբ նա այդ հայտարարությունն արել էր, կոնտեքստը մի փոքր այլ էր, եւ նաեւ ասել է, որ աշխարհում չկա մի բանակ, որը ամբողջությամբ ժամանակակից զինատեսակներ ունենա։ Այդ երբ նա հայտարարում է կոնտեքստը մի փոքր այլ է, ձեզ համար հասկանալի է, ինչ նկատի ունի։
Հավանաբար նկատի ուներ, էլի վերադառնամ Ռուսաստանի պահվածքը, որովհետև ինչ տեղի ունեցավ ապրիլի պատերազմից հետո Հայաստանի նախագահը այդ մասին հայտարարել է, բայց ես չեմ, որ այդ հայտարարությունը արեց ապրիլյան պատերազմից օրեր անց Գերմանիա։ Ապրիլի 6-ներ, եթե չեմ սխալվում։ Այդ հայտարարությունը հնչեց Գերմանիայում Մերկելի կողքին, այն դեպքում, երբ որ Հայաստանը ունի իբրև թե ռազմավարական դաշնակից եւ պատերազմի դեպքում ավելի տրամաբանական երբ դաշնակիցն է կողքիդ եւ այդպիսի հայտարարություններ են ճմեն կողքին։ Այդ հայտարարության մեջ Սերժ Սարգսյանը նաեւ մեկ այլ հետաքրքիր բան էր ասել, որ իհարկե մենք չունենք մեծ հովանավորներ, այսինքն այստեղ նաեւ դաշնակից չունենալու ակնարկեր։ Կոնտեքստը իհարկե Ռուսաստանի պահվածքն էր եւ հետո նաեւ մի քանի այլ դրվագներով ակնհայտ դարձավ, որ Սերժ Սարգսյանը որոշակի խափված էր իրեն զգում է պահվածքից։ Ապրիլի 22-ին նա Լավրովին Երևանում հարցնում էր, բացատրեք, խնդրեմ, թե ինչու այդպես եղավ։ Ընթացիկ տարվա մարտի 10-ին նա ՄԳԻՄՕ-ում ելույթում ասում էր, որ երբ մենք մեր բարեկամներին զգուշացնում էինք, որ Ադրբեջանը կհարցակվի, մեզ ասում էին հանգիստ եղեք, դանակ։ Այո, այս մի քանի առիթները ցույց տվեցին, որ Սերժ Սարգսյանը կամ խափվածության զգացում ունի, կամ նա շատ լավ գիտեր, որ Ռուսաստանը պարզապես ասում է եւ շատ լավ գիտեր, որ այդ հարցակումը տեղի է ունենալու եւ հիմա պարզապես հիշեցնում է Ռուսաստանին այդ մասին։ Պարոն Մադրյան, շատերը սպասում էին, հա, նախարարների գոնե մակարդակով հանդիպման, այնտեղի ունեցավ եւ հերթական հայտարարությունը Մինսկի խմբի համանախագահների կողմից Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարության այդ հայտարարությունը հանդիպման վերաբերյալ որևէ բան ըստեղության այդ բանակցությունները տվեցին։ Առելույթ ոչ մի բան տեղի չի ունենում, այսինքն միակ կոնկրետություն այն էր, որ նախագահներին հանդիպման առաջարկի արվել, կլինի թե ոչ այդ հանդիպումը դեռ նույնիսկ պարզ չէ, շատ հետաքրքիր էր օրինակ, որ այդ հանդիպումից օրեր անց մի կողմից Ալիևը հայտարարեց, որ հայկական կողմի նախապայմանները իրենք մերժել են եւ բանակցությունները սկսվել են առանց նախապայմանի։ Մյուս կողմից Սերժ Սարգսյանը գնաց Տավուշ, այցելեց առաջնագիծ զորամասեր, այսպես նաեւ զինվորական հանդերձանքով այդ քաղաքական ցուցադրություններ Նալբանդյան Մամեդյարով հանդիպումից հետո։ Սա ցույց է տալիս, որ մոտեցումները բավական հեռու են որևէ կոնկրետ համաձայնության գալուց, ինչ կա օրակարգում իհարկե շատ դժվար է ասել այդ փակ գործընթացի պատճառով։ Ինչու եմ դա հասնում, որովհետև հիմնական հայկական կողմը մատնանշում է, որ քանի դեռ Վիեննայի եւ Սանկտպետերբուրգի այդ պայմանավորվածությունները նկատի ունենալով այդ շփման գծում վերահսկողական մեխանիզմների ներդրումը կյանքի չկոչվի, ըստ էության չպետք է վերսկսվեն, կամ գոնե առնվազն դրանք պետք է այսպես տեսանելի, հա, դաշտում գոնե ընթացակարգ որևիցե սկսվի նոր։ Ես կարծում եմ դա նվազագույն տրամաբանական, պահանջն է, որ պետք է ներկայացնել ներկայիս իրավիճակում, երբ Ադրբեջանը ակնհայտորեն չի հրաժարվում այդ ռազմատենչ մարտավարությունից, ագրեսիայից, լոկալ սրացման մարտավարությունից, իսկապես որևէ իմաստ չունի հանդիպումներով ընդամենը լեգիտիմացնել Ադրբեջանի այդ մարտավարությունը, եթե հանդիպելու են եւ հետո սահմանում շարունակելու են մարդասպանությունը։ Բայց այստեղ շատ կարևոր է, որպեսզի այդ կարճաժամկետ խնդրից բացի հայկական կողմը ի վերջո իր առաջ դնի երկարաժամկետ խնդիր փոխել ընդհանրապես գործընթացի քաղաքական տրամաբանությունը եւ դուրս բերել այդ մադրիդյան սկզբունքների կամ կազանյան փաստաթղթի այդ տրամաբանությունից, որովհետև դա իսկապես փակուղային եւ ծուղակի տրամաբանություն է, որտեղ անընդհատ պահպանվելու է Ադրբեջանի այդ նվազագույնը լոկալ ագրեսիայի հնարավորությունը եւ քիչ թե շատ լեգիտիմ միջավայրը։ Մենք հիմա տեսնում ենք, որ համանախագահները անընդհատ կոչ են անում հարգել հրադադարը, գնալ Վիեննայի օրակարգի պայմանավորվածությունների կատարմանը, որտեղ առաջնայինը հրադադարի մեխանիզմն է, բայց նաեւ ակնհայտ է, որ չկա այն ճնշումը Ադրբեջանի վրա, երբ Բաքուն այլևս ստիպված կլինի ընդունել այդ մեխանիզմը։ Ինչու չկա այդ ճնշումը, ես կարծում եմ այստեղ արդեն համանախագահների ռազմավարական շահերի տարբերությունն է, եւ մենք տեսնում ենք օրինակ այդ ռուս-ադրբեջանական ակնհայտ առևտուրը մտրակի եւ այդ կարկանդակի սկզբունքով։ Պարոն Մադրյան, մի փոքր թեմայից այսպես շեղվելով, նախագահ Սերժ Սարգսյանը որոշ փորձագետների շրջանում այս վերջին շրջանում սկսել է բավական այսպես ակտիվանալ, կառավարությունը այցելում կամ զորամաս, եւ այդ պատրվակով, ինչպես շատերն են ասում, փորձում է հանրությանը երևալ հայտարարություններով, սա բնորոշ է ընդհանրապես պաշտոնավարան վերջին այս ամիսներին, թե այստեղ հենց նաեւ նշում է, որ այս քայլերով նախագահը փորձում է ցույց տալ, որ ինքը հերացող պաշտոնյա չէ։
Կարծում եմ անկախ ամեն ինչից, անկախ իր քաղաքական ծրագրերից Սերժ Սարգսյանը ստիպված է այդ ակտիվությունը ցույց տալ, այսինքն Հայաստանում կառավարման համակարգը այն սահմանադրական ինստիտուցիոնալ մեխանիզմներով առաջնորդվող համակարգը չէ, որտեղ շատ բաներ նույնիսկ կարող են այսպես ինքնահոսով տեղի ունենալ, եթե մի փոքր թուլացնի Սարգսյանը այդ կառավարման լծակներին տիրապետելը, ապա դա կարող է բերել թե ներքին, թե արտաքին իսկապես որոշակի ֆորս մաժորային իրավիճակների, եւ այդ իսկ պատճառով կարծում եմ միջև վերջին օրը նա ինքն էլ հայտարարեց, որ մնալու է միջև վերջին օրը նախագահ, ես կարծում եմ այդ հայտարարությունը զուտ ժամանակագրական հայտարարություն չէր, այլ նաև քաղաքական, որ միջև վերջին օրը նա լիարժեք փորձելու է տիրապետել նախագահի կարգավիճակից բխող այդ իշխանությանը։ Ինչ է անելու հետո, իհարկե այստեղ տարբեր սցենարներ կարող են լինել, բայց կարծում եմ ամեն դեպքում նա նույնիսկ ՀՀԿ նախագահի կարգավիճակով իր ազդեցությունը պահելու է, եւ այդ իմաստով էլ թուլացնելու հնարավորություն կամ թուլացնելու անհրաժեշտություն նա ոչ միայն չունի, այլ հակառակը նույնիսկ նա ունի ցույց տալու, որ իսկապես լծակներն իր ձեռքում են։ Մեկ այլ նախագահի մասին էլ խոսենք, Լեռնային Ղարաբաղի գործող նախագահ Բակո Սահակյանի թեկնածությունն է առաջադրվել այս անցումային ժամանակաշրջանում Ղարաբաղում լինել նախագահ, նաև մեկ այլ թեկնածու էլ կա, բայց ինչ է կարծում, եթե Բակո Սահակյանը շարունակի պաշտոնավարել նաև այս անցումային ժամանակաշրջանում եւ նաև հանդիմությունն ասում է, որ հետագայում արդեն ըստ էության վերանում է այդ արգելքը, որ երրորդ այսպես ժամանակահատվածը չի կարող ընտրվել, նա նաև ընտրվելու է եւ շարունակելու է հետագա նաև 13 տարիներին այսպես ղեկավարել, այդ հանգամանքը որոշակի ստվեր կգցի միջազգային հանրության շրջանում Ղարաբաղի այսպես, որտեղ շատ է նշվում, չէ՞, որ Ղարաբաղը դա ժողովրդավարության կղզյակ է եւ այլն եւ այլն, այդ հանգամանքը, որ նա շարունակի պաշտոնավարել որևէ կերպ կազդի, թե միջազգային հանրության համար Ղարաբաղի այդ գործընթացը, իրական քաղաքականության ռեժիմում կարծում եմ դա էական որևէ բան չի փոխի, ցավոք սրտի նույնիսկ չի փոխի այն պատճառով, որ Ղարաբաղը, Արցախի Հանրապետությունը որպես քաղաքական գործոն ներկայումս գրեթե գոյություն չունի այդ միջազգային ֆորմատում, եւ այդ իմաստով քչերին կհետաքրքրի այնտեղ նախագահը ընդմիշտ ընտրվելու հնարավորություն ունի թե ոչ, բայց իհարկե խիստ անցանկալի է, երբես առումով Արցախը եւ Ադրբեջանը կարող են հայտնվել միևնույն հարթության վրա, որովհետեւ ի վերջո Ալիևն էլ այնտեղ ցմա ընտրվելու հնարավորություն ունի համանadrությամբ, այսպես ասած, ճակերտավոր իրավական հիմքով, եւ խիստ անցանկալի է, որպեսզի Արցախը հայտնվի այս առումով հավասարության նշանի վրա, եթե նույնիսկ բոլոր այլ առումներով Արցախը լինի անհամեմատ ավելի ժողովրդավար։ Այստեղ նաև խնդիրը, մյուս խնդիրը հետևյալն է, անփոխարինելի անձի գիտակցման խնդիրը, այսինքն առավել վտանգավորը հենց այն է, որ հասարակության մեջ ինքնին կարող է ներդրվել այդ գիտակցումը, որ առանց Բակո Սահակյանի Արցախը հնարավոր չի լինի կառավարել, միայն Բակո Սահակյանը, այստեղ նույնիսկ անձի խնդիրը չի, ի վերջո պետությունը եւ պետությունը ինքը պետք է ունենա այդ պաշտոնյաների, ղեկավարների փոփոխության մեխանիզմը, եւ դա հանրային գիտակցության համար ավելի շատ կարեւոր է հերանկարային առ։ Այդ հանգամանքը կարող է Ադրբեջանի կողմից շահարկվել, եթե։ Ես չեմ կարծում այստեղ, ինչպես դուք ասացիք, եթե իրենք են այդպես ռեժիմում գործընթացները լիովին այլ են եւ սուբյեկտային հարաբերությունները այլ են, չեմ կարծում, որ դա էական, այսպես ասած, օգուտ կլինի Ադրբեջանի։ Իսկ կողմից էլ եթե դա դառնա շահարկման թեմա, կստացվի, որ այսպես դե յուրը նաեւ ընդունում են, որ այդ դա։ Իվերջո, այո, դա էլ կա, ես կարծում եմ Ադրբեջանը այդ հանգամանքի վրա այդքան էլ չի ծանրանա, այսպես ասած։ Շնորհակալություն, պարոն Բադալյան, հիշեցնեմ, մենք զրուցում ենք քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ։